Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանի գլխավորած պատվիրակությանն ընդունել է Աջայանջևի նախագահ Արտուր Թովմասյանը հանդիպման անդրադարձը կատարվել նաև պատերազմական եւ հետպատերազմյան իրողություներին, անվտանգային խնդիրներին ու սպառնալիքներին, Ադրբեջանի կողմից արվող հայատիած քաղաքականության նոր դրսևորումներին։ Այնուհետև Արման Թաթոյանը հանդիպել է падգամավորական գազմի հետ պատասխանելով падգամավորների հարցերին Արման Թաթոյանը անդրադարձել է նաև Հայաստանում ծիրոغ իրավիճակին Ադրբեջանի Սամցարձաղ պահվածքին ու անհրաժեշտ պատասխան ցորцоղությունների Գրեթե նույն հարցերն էին առաջարությունում պետական նախարար Արտագբեղլարյանի հետ կայացած հանդիպման օրակարգում։ Պետական նախարարը բարձր գնահատել Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի պաշտոնում իր առաքելություն ավարտող Արման Թաթոյանի ներդրումը, ինչպես նաև հայկական զույգ պետությունների մարդու իրավունքների պաշտպանի հաստատությունների ինստիտուցիոնալ համագործակցության դերակատարությունը Արցախցիների իրավունքների պաշտպանության հարցում։ Հայաստանի Հանրապետության արտահերթությունների պաշտպանի հաստատության հետ համագործակցության համար Արման Թաթոյանը Արտագբեգլարյանին է հանձնել Պետական Նախարարն իր հերթին Հայաստանի Հանրապետության արտահերթությունների պաշտպանին է հանձնել Գերազանցական հուսա մեդալ Արցախի եւ Հայաստանի մարթոյր ամուխների պաշտպաններ Արման Թաթոյանը եւ Գեգամ Ստեփանյանը փետրվարի 14-ից 16-ը փաստեր են հավաքագրել 44-օրյա պատերազմից հետո Արցախի հանրապետության թղավարդ Կարմիսշուկա աղավնոխ храмоթ համակներում մարտկանց իրավունքների խախտումների վերաբերյալ։ Այս մասին գրառում է կատարել Արման Թաթոյանը։ Բոլոր այն վայրերում, որտեղ տեղակայված են ադրբեջանական զինվաս ցարայողներ, խախտված է մարտկանց անվտանգությունը՝ իրական վտանգի ներքոյի կանքը։ Հայաստանի եւ Արցախի Գյուգեդյան միջապես հարևանությամբ հայտնված ադրբեջանական զինծառայողներն ամեն ինչանում են, որ աննանալինության վերած են խաղաղ բնակցության կյանքը։ Բոլոր փաստերն ապացուցում են, որ ադրբեջանական զինվաստ զառայողների հանցավոր արարքները խաղաղ բնակցության նկատմամբ թե հայաստանն ու թե արցախն բնույթով նույնն են։ Արցախում ագրեսիվ դրսևորումներով Ելքն այնն է, որ հայկական յուղերի հարևանությամբ ճանապարհների նրանք չպետք է լինեն, որเปզի խաղաղ բնակիշներ իրականացնեն իրենց ziravunk'երը, գրել է Հայաստանի Հանրապետության Արթուր Իլավունկիի աշխատան